որովհետև մեր Հայաստանը մերն է, չէ՞։ Այո։ Իսկ Հայաստանը չի գործանում։ Մի րոպե անցի։ Գործանում։ Ասեմ քե։ Մենակ չասեք լրագրողներն են մեղավոր, խնդրեմ նախորդ։ Չէ, չէ, չէ։ Ուղղակի դուք մի բան հիշեք։ Ամեն ինչ մի ձևակերպեք, ընենց ոնց որ դուք եք ուզում։ Ձևակերպեք, ընենց ոնց որ կա։ Հենց ձևակերպեք, ընենց ոնց որ կա, որը նշանակում է Հայաստանը այս հենց։ Ոնց է իրավիճակը, ձեր ձևակերպում երբ է կարելի։ Շատ լավ։ Գոհ եք հիմա վիճակը։ Մեռնեմ Հայաստանից ջան։ Մենք էլ մեռնենք։ Պարոն Աղաբաբյան, հիմա էլ լավ թե Քոչարյանի ժամանակ։ Այդ թվերին ոնց է հանդես վիճակը։ Դուք ոնց եք հանդես Հայաստանը այսօր։ Մենք չի ոնց որ մենք ինձ։ Ոչ Քոչարյանի, ոչ էլ այսօր։ Ավելի լավ։ Ոնց կուզեք։ Իսկ ինչու է ավելի լավը չի։ Ով ովքեր մեղավոր ավելի լավը չի, ովքեր են մեղավորները։ Մեղավորը ես եմ։ Մեղավորը ես եմ, որ ինչով եք մեղավոր։ Որ չեմ կարողանում ասեմ, որ երիկ է, էլի։ Ինչ է, բանա Աղաբաբյան, ում չեք կարողանում ասել։ Ասեք մենք ասենք։